My mom doesn't even know this, but Kim. No. Kardashian-ները էլի շոու են անում. Ամիսներ գաղտնի պահելուց հետո հենց այսպես Kim Kardashian-ի քույրը Kourtney-ն Helen-ի հանրահայտ շոուի տաղավարում մորն ու ամբողջ աշխարհին հայտնեց, որ Kim-ը 4-րդ երեխային է սպասում, երկրորդին սուրոգատ մորից. Երեխաներ ունենալը հրաշալի բան է, իսկ շատ երեխաներ ունենալու զգացողության հետ ոչինչ չի համեմատվի։ Kanye West-ը շատ չի խոսում երեխաների մասին, այս անգամ էլ միայն կնոջ թվիթերյան գրառումն է դրել Instagram-ի իր էջում։ Տղան այստեղ է և նա կատարյալ է։ Կատարյալ ու շատ նման սուրոգատ մայրիկին, Kim-ն է արդեն հասցրել խոստովանել։ Ով է երկրորդ երեխային ունենում աստղային զույգի համար, գաղտնիք է 7 կողպեքի տակ։ Ես սիրում եմ իմ երեխաների սուրոգատ մորը, մենք հրաշալի հարաբերություններ ունենք, սա երկրորդ անգամն է արդեն ու ես զգում եմ, որ ամբողջովին վստահում եմ նրան։ Kim-ը ցավում է, որ բժիշկները չեն թողնում հղիանալ, ինքը գնախնդրեր այդ տարբերակը, չնայած հղիության ընթացքը իր խոսքով անտանելի բան է։ Բոլորը, որ ասում կամ կարծում են, թե սա հեշտ տարբերակ է երեխա ունենալու, սխալվում են։ Դա մի քանի անգամ ավելի բարդ է, քան եթե ինքդ ծնունդ տաս երեխայի, քանի որ սուրոգատ մոր հղիությունը ինքդ չես կարող վերահսկել։ Լարա Արաքելյան, Հայդուր։